Gyurgyan Kaskat, tsankatsats hamematutsum mer oktine. Երկրապահ կամավորականների միության կամավորական Գոռաս Ադրյանի դիակի դատապաշտական փորձակնության պարզանագրվել է, որ նա սպանության զոհ է դարձել։ Հիշեցնենք, որ փետրվարի 13-ին ԵԿՄ-ն հայտնեց, որ նախնական տվյալներով փետրվարի 12-ին հանկարծամահ է եղել ներքին հանդում ծառայության մեջ ներգրաված երկրապահ կամավորական 1984 թվականի ծնված Գոռ Ռազմիկի Ասատրյանը։ Հանկարծամահության վարկածն ի սկզբանե կասկածելի էր Ասատրյանի ընտանիքի անդամների համար, որոնք փաստվեցին քննության արդյունքներով։ Մասնավորապես, քնչական կոմիտեի մամուլի քարտուղար Գոռ Աբրահամյանը փաստինֆոյի հետ զրույցում հայտնեց, որ 2024 թվականի փետրվարի 12-ին ահազանգ էր ստացվել այն մասին, որ ԵԿՄ-ի անդամ Գոռ Ասատրյանը առավոտյան քնից չի առնացել և ըստ նախնական տվյալների հանկարծամահ է եղել։ Դեպքի արդիվ քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով նախաձեռնվել է քրեական վարույթ, որի նախաքննության իրականացումը հանձնարարվել է քնչական խմբին։ Նախաքնության ընթացքում նշանակված դատաբժշկական փորձակնությամբ կատարված դիահերցման, ինչպես նաև այլ վարույթային և ապացուցողական գործողությունների արդյունքում պարզվել է, որ ՏԿ-ի և Գոռ Ասատրյանի միջև ծագած վիճաբանությունից հետո փետրվարի 12-ի գիշերը ՏԿ-ն ձեռքով ուժգին հարվածել է մահճակալին պառկած Գոռ Ասատրյանի պարանոցի շրջանին, ինչի հետևանքով վերջինը ստացել է կյանքի հետ անհամատեղելի վնասվածքներ և մահացել է։ Ձերբերված բավարար փաստերի հիման վրա ՏԿ-ին մեղադրանք է ներկայացվել քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով։ Նրա նկատմամբ, որպես խափանման միջոց է կիրառվել կանոնավորումը, նախաքննությունը շարունակվում է։